Фортуна Лору Марзайн Херстангеутян Етерайн Ашхатанка Бацаньякум Скспаца Бариу Барсер Трамадруцюн Засаргери Херстати Тогнаш Ев Айспахин Сиров Паткери Харке Вохчунен Дзезу Асенгвор Айсур Еркозар Тасне Хинг Твакани Майсам Сваксан Йотерор Торне Ани Вохчуй Вохчуй на нейт Саргери Херстати Тогнаш Арцок Ашхатанкай Норе Ашхатанкай Нор Чему Тацу Мекинч Пескусек Етхайс Харси Никнет Дзес Патас Ханелек Урамен Анин Ляв Тарбера Кити Ашхатавайру Мич Петкянел Ворчиз Гак Ушпате Ворфта Павели Кокнац Камир Кушапти Эцан Жутук Стипфазек Кияки Цето Анснел Горц Инч Тарбера Китас Айо Селиор Статов Нер Капчуни Архасаряк Инч Оре Амина Кай Вор Вор Скусек Целиор Барсер Драмадру Чамп Ват Эмоционеля Тогне Каспес Микомьев Депи Арача Ашхатанки Вайру Мар Сара гитна каннери уремен, барза банутюннерев, а сумме вор банутяне так шкирт зайнерев, камар хасара гинчор хаджели, ухангиз дияштутюна, барча сумме драмадрутюн, ев гитна каннери нуниск, порцелен грасенья кунд, нелинч вор банутян зайнер, ев хаскателен вор да архасара глярватутюна, амбохчовин, ханума айспес, шатет так шкирт, найтинч вор банутян зайнеров, сксель ашхатан кайнере. Ойнанг каньераштутюнер, вортахан октоватен, октовумен бнутиан зайнечи, ераштутиан мач композиционер, ераштутиан румен наев, а син кантрепан ераштутюн камугуце. Тарчуннери, ничего, тайля, или айспес, шатета, кашкель. Не вара, сара, кашкель, вум, вот что, кашкель, вум, хоурт, читер, вум, ничего, хатанох, айспес, цакор, ничего, я жду, чун, ха, лесел, манавант, араводжан, манавант, ашхатанки, гнал, зарач. Лесел, кавели, хангист, авели, тете, я жду, чун, Юраканчур жам иш цанкотюннера наев иш каркуканон на теладру. Мойнакс марсикнера ляв гитэм вор гоутюнни кар, гоутюнни дзевальчап, вописи авели шат ахтанакнер гранце. Марасарак австралиакан спортайн институты тогаркел е сэндакарки нормера. Ай нормера волон вор петке арашнортен, воронцов петке арашнортен хэнц марсикне. Айсписов гитнаканнери картиков мазуннериц арач. Энтамэне ерку жам арач петке октагорцел катнаматерк, вор пакасэсме воскорнери котрвелу. Риска. Бац, вот уж, вот шут. А синка я буду китать вор патрас мезмерцман. Уровень петки октагорца, синтамена ешку жам арач. А списов, пар запеста на бернаватуцину физика, кам воша киорен кат на матерк кокни вор туляцна. Евтук, патернаш чекуне на в нас велу, кам в нас вас не стану. А я учиш цинвек, ев авели октагаш глини, ев байн найне вор сепхакан каша, ха гумарец айт васкит ана бернаватуцюн, а спес авелят снуме, авели орт ларватуцюн, дря хамар сирели марзикнер октавек церсенен та сандаматешка. Чист, ев карлой кутель Кат нам тешк, кат на ин коктейль, йогурт, еф, ну низко за 20. Айо. 20 чилин. Камели я тетя кузов. Айспес тетя винч ворсен энда карк, воро вор чи авеляцни, воч каш, воч инч вор лярвац утюн, еф ту калгай кангист цель горцарев гнал. Если я сказал, что я спаю, то я не могу сказать, что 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 я не могу Байли Сенг Асамболер Нерианц Офкерхенс Нормиатсан Мерьетерин, Фортуна Йетерин Бат Сеньякне. Ев Айсор Петке Хосенг Мишар Кокта Каруцион Нери Масин, Ай Тенчпес Петке Хардарел, Йеунер Сиели Ахчикнер. Мод Йере Казар Тариара Чин Египтосум, Марти Киренц Йеунер Уремнеш Кумен Тарбеш Гуйнерев, Сиан Кунай Ниренц Хорур Таниша. Ев Айтасна Воруцюна, Ворвор Авели Вар Гуйнерев, Энеш Кацлину Мир Йеунер, Данешана Куме, Воринч Ураш Каякан, Дани Кинеш Каяцуцуче. О, я спеса на. Синг кармижнер аркад строй. Айо, это кшкири. А чисто, айжем я гунера инч вор варк, ама вели тетев гунер неш гелиц инч вор хортаниш чи. Ардзанагрум архасарак манаван мейрмод.
Այո, հիմնականում եղունգները հարմարեցնում են հագուստին, սանրվածքին, այսպես տարբեր գույների հետ, եւ այ ինչպես կարելի է հարդարել ճիշտ այդ եղունգները, որպեսզի ավելի լավ տեսք ունենան։ Առանց մատնահարդարի ամենակարևորը, այսինքն առանց մասնագետների, հարգելի բարեկամներ, այսինքն յուրաքանչյուր կարող է ինքնուրույն որոշակի քայլեր կան գործընթաց, որը պահպանելով իհարկե ձեր եղունգները կունենան նախ առողջ, երկրորդն էլ գեղեցիկ տեսք։ Այնպես չէ, որ դուք արքայադստրես չեք, հա, ասեցիք կարմիր արքայադստը, ես կիմանամ։ Հայերի բարեկամներ, լաքի առաջին շերտը այն թեման է, որն աղջիկներին անպայման կգրավի, իհարկե կլինեն մարդիկ նաև, ովքեր գուցե նաև հետաքրքրված լինեն։ Լաքի առաջին շերտը պետք է քսել եղունգի խորքային մասում, այսինքն հենց եղունգի մուտքի մոտ։ Լաքի առաջին շերտն են քսում այսպես, երկրորդ շերտը միջինում, իսկ ահա երրորդ շերտը եղունգի ծայրամասում, վերջին մասում, հարգելի բարեկամներ։ Եվ ամենակարևորը, այս երեք շերտերը պետք է միանգամից քսել անի, քանի որ այս պարագայում մանիկյուրն ավելի գեղեցիկ տեսք է ունենում եւ երկար է մնում, եւ չի կարելի ասենք մանիկյուրի ներքը քսելուց զուգահեռ նաեւ լակ ամրացներ, որպեսզի այն փայլի։ Դա առհասարակ մասնագետները խորհուրդ են տալիս, հարգելի բարեկամներ, որովհետև այս պիսով մանիկյուրի ամբողջ տեսքը եւ մատնահարդարման բոլոր գործընթացները կորում է իսպար։ Պետք է պարզապես այս շերտերի լակ քսել, ինչպես ընդունված է ասել, եւ անմիջապես դրանից հետո արդեն զբաղվել այն գործընթացով, որն ավելի հետաքրքիր է։ Այսինքն սկզբից լակ քսենք, հետո սկզբից լակ, ուղղակի առաջին, երկրորդ եւ երրորդ շերտերին դու սովորում ես։ Դու հիմա սովորում ես, իմ ասածը։ Չէ, այնտեղ ուղղակի ես մտածում եմ, որ նույնիսկ երբ որ երկրորդը, հա, արդեն մանիկյուրի շերտը քսում ենք, արդեն իսկ ուշ է չորանում։ Այ երբ որ երրորդ տակը քսենք, ես մտածում եմ, ամբողջ իմաստը հենց դրանում է, որ պիսի ամբողջ այսպես պետք է մնանք ժամերով, որպեսզի չորանա։ Գործենք անում։ Իսկ հարգելի բարեկամներ, երբ մանիկյուրն ամբողջությամբ կչորանա, այս դեպքում ամբողջությամբ կչորանա, այս դեպքում արդեն կարող ես ամբողջության ամրացնող նյութը օգտագործել, այս դեպքում գուցե լաքերի կամ գելերի միջոցով։ Այո։ Եվ պետք չէ գնալ մատնահարդարի մոտ, հիմա բոլոր մատնահարդարներն ինձնից կնեղանան։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, կարծում եմ յուրաքանչյուր կնոջ այցեքարտը նաև գեղեցիկ ու հարդարված մատներն են, այո, շատ կարևոր է։ Բայց վասերն էլ են ստեղում են։ Այո, իհարկե։ Իսկ հիմա կնոջ մեջ, հա, արտաքինով եւ շատ կարեւոր է, որ խնանված լինի ինչ որ ծերացած մանջուն, կամ մազ, մատ, հագուստ, եղեք ամենակարևորը ճաշակով։ Մենք ողջունում ենք աշխարհի բոլոր կանանց։ Դա եթերը մեջն է։ Էդգար, Թաթուլ, Լևոն։ Ինչ չի կարելի, չէ՞, հարգելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, իսկ այս պահին հարդարում ենք եթերում։ Հարգելի հեռուստադիտողներ, կամ բույսեր, մթերքներ, որոնց ցողունները ու տերևները մեր օրգանիզմն ավելի շատ օգտակարություն կարող են հաղորդել, քան հենց իրենք պտուղները, եւ ներկայացնենք հենց առաջին բանջարեղենը, որի պտուղները, տերևները եւս շատ օգտակար են օրգանիզմում։ Այո, ուրեմն ճակնդեղի տերևների մասին հիմա, ճակնդեղի ցողուններն ավելի հարուստ են ամինաթթուներով, սիրելի հեռուստադիտող, որոնց ամրացնում են իմունային համակարգը, քան հենց իրենք տերևները։ Չնայած ծմերուկի կեղևը չի թույլատրվում ուտել, հարգելի բարեկամներ, բայց կան մթերքներ, կան մրգեր, որոնց հետ միասին կարող է այդ կեղևի ջուրը որպես թուրմ օգտակար լինել մի շարք հիվանդությունների համար եւ մասնավորապես երիկամների մաքրման պարագայում։ Այո, բրոկոլի եփելու փոխարենը պետք է թեթևակի շոգե քարշել կամ տապակել տերևները ձիթապտղի յուղով։ Դա կմեծացնի վիտամինների քանակ, այսպես շատ հարուստ վիտամիններ ունեն նրանք, տապակեք եւ օգտագործեք սիրելի հեռուստադիտող։ Այն շրջանառության համար էլ նպաստում են նեխուրի տերևները, որոնք էլ մագնեզիումով են հարուստ եւ կարող են օգնել, որպեսզի դուք այրան հետ կապված խնդիրներ չունենաք։ Իմ շատ սիրելի հիմա ծմերուկը։ Ծմերուկը, այո, գիտնականները պարզել են, որ ծմերուկի կեղևը նպաստում է արյան շրջանառության ակտիվացմանը։ Իհարկե, կեղևն ուտելու չէ, սիրել հեռուստադիտող, չուտե կեղևը, բայց այն կարելի է այլ տեսակի մրգերի հետ ինչ-որ համեղ հյութ պատրաստել եւ օգտագործել։ Դե ինչ, մնացեք մեզ հետ եւ հետեւեք, թե այլ ինչ հետաքրքիր տարբերակներ ենք առաջարկում առհասարակ, իսկ այս պահին տեսանյութ։ Ողջույն։ Տեղի ունեցավ Կաննի միջազգային փառատոնի հերթական 68-րդ փակման արարողությունը եւ արդեն հայտնի են դարձել հաղթողները, ինչպես նաեւ պարտվողները։
Հավատարիմ մնալով Կանի ավանդույթներին, ինչպես նաև իրենց ներկայացուցիչ Քոեն եղբայրների սովորույթներին, հեղինակավոր ժյուրին զարմեցրեց բոլորին, պարգևատրելով ոսկե արմավենու ճյուղով հայտնի և ֆավորիտ ֆիլմերից և ոչ մեկին. Այլ գլխավոր մրցանակը ստացավ ֆրանսիացի Ժակ Օդիարը և նրա Դիպան ֆիլմը։ Տարբեր բնագավառու դրամաչափի բոլոր կինոքննադատները միաժամանակ բողոքեցին Սաուլի որդին ֆիլմի արդիվ, որը դարձավ այս տարի Կանի կինոփառատոնի այսպես կոչված արծաթե մրցանակի ժյուրի Գրանպրիի հաղթող ֆիլմը։ Ֆիլմը դա վենգրացի ռեժիսոր Լասլո Նեմեշի դեբյուտային աշխատանքն է, որը պատմում է Հոլոկոստի մասին։ Este kapsz 5 percet, hogy egyedül lehess vele. De a végén ugyanúgy elég a többivel. Mi a neved? Oszlender. Ըստ կարևորության երրորդ մրցանակը լավագույն ռեժիսորի համար ստացավ թայլանդի ռեժիսոր Հո Սյաո Սյանը մարդասպանը ֆիլմի համար, իսկ հալավագույն սցենարի մրցանակը ստացավ մեքսիկացի Միշել Ֆրանկոն Քրոնիկներ ֆիլմի համար։ Մրցանակների բաշխման արարողակարգին ամերիկացիների հետ մոտ են թողել միայն Ռունի Մարային, այն էլ իր լավագույն դերասանուհու տիտղոսը ֆրանսուհի Էմանուել Բերկոյի հետ կիսելու պայմանով։ Էմանուել Բերկոն իմ թագավորը ֆիլմում, իսկ Ռունի Մարան Քերոլ ֆիլմում նկարահանվելու համար ստացան լավագույն դերասանուհի տիտղոսները։ Այլ ավելի մեծ անակնկալ դարձավ լավագույն դերասան անվանակարգի հաղթողը։ Մրցանակը ստացավ ոչ թե հայտնի ֆավորիտներից ինչ-որ մեկը, ասենք օրինակ Մայքլ Քեյնը երիտասարդություն ֆիլմի համար, այլ Ֆրանսիայի սահմաններից դուրս ոչ այնքան հայտնի դերասան Վենսեն Լենդոնը շուկայի օրենքը ֆիլմում նկարահանվելու համար։ Այս տարի կինոփառատոնին բացարձակապես առանց մրցանակի մնացին Իտալիայից ներկայացված բոլոր 3 ֆիլմերը, այդ թվում Մատեո Գարոնեի Հեքիաթների Հեքիաթը և Պաուլո Սորենտինոյի Երիտասարդություն ֆիլմերը։ Այս ֆիլմերը ծայրահեղ դեպքում կարող են մխիթարվել լրատվամիջոցների բուրըն և խանդավառ մեկնաբանություններով։ Նույնը կարելի ասել նաև կանադացի ռեժիսոր Դենի Վիլնյովի Վարձկանը թրիլերի մասին։ Իսկ հացարերիցով առղծվածային դրաման տիտղոսավոր ռեժիսոր Գաս Վան Սենտի և ոսկարհայգիչ դերասան Մեթյու Մակքոնեխի համատեղ աշխատանքը արժանացավ միայն սուլոցների և ձեռք բերեց ոչ պատվավոր համբավ, դրանով իսկ թեթևացնելով մյուս մրցակից ֆիլմերի վիճակը, որոնք ոչ բոլորին էին դուր եկել, այդ թվում Վուդի Ալենի Իռացիոնալ մարդը և Նատալի Պորտմանի ռեժիսորական դեբյուտը Սիրո և Մթի մասին։ Բացի ժյուրիից կինոքննադատների բուրում պորտկմանը արժանացան նաև Կանի կինոփառատոնի կազմակերպիչները։ Բոլորին հետաքրքրում էր միայն մեկ հարց, թե ինչու մրցութային ֆիլմերի մեջ չէին ներառված այնպիսի լավագույն ֆիլմեր, ինչպիսիք են անիմացիոն Գլուխկոտրուկ ֆիլմը և Խենդ Մաքսի մասին պատմող Խենդ Մաքսը 4 ֆիլմը։ Հենց այս ֆիլմերն էլ անվիճելորեն կգլխավորեն Օսկարի հաջորդ մրցանակաբաշխությունը։ Բայց միգուցե պետք չէ բողոքարկել, միգուցե հենց սա էլ Կանի և Օսկարի հիմնական տարբերությունն է։ Կանի կինոփառատոնին նվիրված մեր հաղորդաշարից առաջին մասում, ինչպես որ նշեցի, Կանի հիմնական նպատակն է գտնել, ի ցույց դնել և վերհանել այնպիսի ֆիլմերը, որոնք կնպաստեն համաշխարհային կինոինդուստրիայի զարգացմանը, և ինչու ոչ թեկուզ ոչ հայտնի ֆիլմերը, ոչ հայտնի դերասանների մասնակցությամբ և ոչ հայտնի ռեժիսորների ստեղծած։ Կհանդիպենք։Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունայի եթերին, բացսենյակն է, և մեզ միացել է մեր գործընկեր Վիլյաննան։ Ողջույն, Վիլյաննա։ Ողջույն, Վիլյաննա։ Ինչպես ես։ Շատ լավ է։ Ձերը։ Լավ, շնորհակալ ենք, ինչ ես պատրաստել այսօր մեզ համար։ Այսօր գրադարանների մասին կխոսենք, ամենահյուրահատուկը, մեծը, փոքրը։ Եվ այսպիսով ներկայացնեմ նախ ամենայուրահատուկ գրադարաններից մեկը, որը գտնվում է Կանզասում, և ամենայուրահատուկն է համարվում, որովհետև ի սկզբանե այս շինությունը եղել է դարերի պատմություն ունեցող առաջին կենտրոնական բանկը։ Հետագայում 1999 թվականին արդեն այս շինությունը շատ գեղեցիկ, շատ ճարտարապետական ուրույն շինություն էր,
այն հանձնել են գրադարանի դրամատրության տակ եւ իհարկե բազմաթիվ փոփոխություններից հետո, շինարական աշխատանքներից հետո, որի վրա իդեպ ծախսվել է $50 million, հիմնականում բարեգործության միջոցներով։ Եվ գրադարան կառուցվել, ինչի են այդքան ծախսել։ Շատ գեղեցիկ շինություն է, եւ 2004 թվականին նա արդեն բացել է իր դռները այցելուների համար։ Սա Կանզաս քաղաքի հանրային գրադարանի մասնաճյուղ, գլխավոր մասնաճյուղն է։ Այո, ում հետ։ Բայց ասեմ, որ այն աշխարհին զարմացրել է եւ գրավել է ոչ թե իր ուրույն շինարարական ճարտարապետական ոճով, այլ նրանով, որ իր ավտոկայանատեղու ճակատային հատվածը պատրաստված է մի յուրահատուկ ձևով, պատերի փոխարեն գրքեր են, 22 գիրք է իրար կողքից շարված, պատի փոխարեն պատ գրքեր են, ամեն մեկը 8 մետր բարձրությամբ եւ 2 մետր լայնությամբ։ Եվ նաեւ հետաքրքիր է նաեւ, որ գրքերի վրա գրված են տարբեր գրողների անուններ իրենց ստեղծագործություններով, որին իրենց ուղղակիորեն մասնակցությունն են ունեցել հենց Կանզասի բնակիչները, նրանք են որոշել, թե ինչ գրողներ եւ ինչ ստեղծագործություններ պետք է լինեն այս գրքերի վրա գրված։ Այդպես ասեմ, այս գրադարանում կան 2.5 միլիոն գիրք։ Այն համարվում է գրադարանների, ժամանակակից գրադարաններից ամենայուրահատուկը եւ ամենագեղեցիկը։ Այժմ կարծում եմ։ Այո, այն յուրահատուկ էր հենց նրանով, որ գրքերից էր պատրաստված։ Իսկ այցելուներն էլ ինձ թվում է յուրահատուկ կլինեին, որովհետև այնենք ես անին դժվար կարողանայինք հասնել այդ կանգար, որովհետև դժվար կարողանայինք հասնել, եթե մենք հարգելի բայց։ Եվ նաև ասեմ, թե աշխարհի ամենամեծ գրադարանը որն է, աշխարհի ամենամեծ գրադարանը գտնվում է Միացյալ Նահանգներում, Կոնգրեսի գրադարանն է, Միացյալ Նահանգների Կոնգրեսի գրադարանը, որը գտնվում է Վաշինգտոնում, այն ունի 132 միլիոն գիրք, 470 լեզուներով, 5 միլիոն գիրք քարտեզներ է, 29 միլիոնը ձեռագիր նյութեր են, սրանք հավաքվել են հազարավոր տարիների դարերի ընթացքում եւ նաեւ ընթացքում ավելանում են էլի։ Այս շինության վրա էլ աշխատել են, շինարական աշխատանքների վրա աշխատել են շուրջ 22 քանդակ հայերեն աշխատել, հաստատ 26 արվեստագետներ։ Լիանա, իսկ այնտեղ կանգառներ կան Վաշինգտոնի գրադարանում, կանգառ գրքերից կան։ Ինչո՞ս այդպես նայում անի, դու ի՞նչ ես եղել այդ գրադարանում։ Ես ցույցել եմ քո նկարները Facebook-ի այդ գրադարանում։ Այ գիտեք ինչ էի մտածում, մտածում եի այդ մեծ գրադարանում արդյոք հայերեն տարբերակով ինչ որ գրքեր կա։ Այ ասում ես չէ՞ որ տարբեր լեզուներով 47 լեզուներով կան, բայց կոնկրետ նման տեղեկություն չգիտեմ հայերեն կա թե ոչ։ Հայ շինարարներ են կարոցել ամենակարևորը։ Որովհետև ամենտեղ հայերը կան։ Ես քունի կարծում եմ դա էլ գրիտ ինչ ես մտածում։ Օրինակ ինչ գրք ես ուզում տանել Վաշինգտոն։ Tourism տանը։ Ես գիտեմ, որ անին բոլոր գրքերը Հայաստանի գրականության համար է պատմում։ Այսքան Լիանա։ Ոչ, վերջում նաև, եթե ներկայացրել եմ մեծ, ասեմ, նաև ամենափոքրը եւ ամենայուրահատուկ իր տեսակով, ասեմ, որ այո, Բրիտանիայի գյուղերից մեկում հերախոսի կարմիր հերախոսային խցիկը վերածվել է բնակիչների կողմից գրադարանի։ Դա էլ համարվում է ամենափոքր գրադարանը, այնտեղ տարբեր գրքեր են բնակիչների իրենց կողմից շատ ներողություն, բջջային հեռախոսի խցիկ, ի՞նչ խցիկ։ Ոչ, կանա, ահա, լավ, հասկացանք, խցիկ, խցիկ։ Իսկ թվաց արդեն այնքան է զարգացել ամեն ինչ, որ փոքր հեռախոսի մեջ կա միլիարդավոր, չնայած էլեկտրոնային տարբերակով այստեղ կային եւ գրքեր եւ էլեկտրոնային տարբերակով գրքեր։ Իդեպ ամենահետաքրքիրն է, որ այս ավանում շատ քիչ մարդ է բնակվում, 800 հոգի, եւ գրադարանը աշխատում է շուրջ օրյա 24 ժամ, ու բացի այդ գիրք վերցնելու համար բնակիչները հերթ են կանգնում ժամերով։ Իսկ երեք հարցիս համար գրադարանավարի աշխատավարձը ինչքան է այն մնոփոքր ամենահետաքրքիր հարցը, չէ՞ նայդ։ Անի՞ց ես կարծում, ինչքան վճարվելուց կլինի այդ պիկինը։
Կարծում եմ նա այնտեղ նստելու տեղ էլ չունենա, քանի որ խցիկ է փոքրիկ, կանգնած պիտի մնա։ Վաշինգտոնի գրադարանում աշխատի։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Միաննա։ Հետաքրքիր նվության համար։ Իսկ մենք կարճատև դադարից հետո կվերադառնանք։ Անի, գիտես ինչ եմ ասել, հարգելի հեռուստատողներ, նրանք ես սիրում եմ գիրք կարդալիս, անպայման տարածքում լինի սուրճի մեկ գավաթ սուրճ։ Մենք դες արդեն հասկանում եմ դու ինչ։ Այո, ես սիրում եմ մարդիկ հասկանում են ինձ միանգամից։ Պաշտում եմ։ Հայերենի դեռ քանի որ մենք շատ ենք ուզում սուրճ խմենք, կարճատև դադար եւ մենք նորից կվերադառնանք։ Այո, ես ամբողջ մեր գործընկերները խոսում են այն մասին, թե Հանի Մալուկյանը ինչպես է սուրճ պատրաստում։ Դա էլ մի չափազանցնի։ Մի քիչ։ Հիմա ես պետք է խնդրեմ Անին, որևէ ձևով մի հնար գտնի, որ մեզ համար սուրճ պատրաստի, Լիաննան այն էլ կխնդրեն տարածքում մնա չհեռանա։ Դուք էլ մեկ գավաթ սուրճ լցրեք, այո, որ խմեք, թարմանաք։ Անին խնդրենք սուրճը, թե ես էլ հյուրին կդիմավորեմ, իդեպ գրադարանային համակարգից է եւ Սպիտակի քաղաքային գրադարանի տնօրեն եմ։ Անհետ իրեն էլ սուրճ յուրը սիրելու։ Դարը քաղցր, սերով, անսեր, պատրաստված է, սիրով եւ առանցերի։ Անին գնում է սուրճի, իսկ դուք գնում եք մեզ հետ հետաքրքիր առջևում եմ։ Արտանալորում արսան հերսնակյության եթերային աշխատանք շարունակվում է։ Հարգելի հեռուստատիտողներ, հյուրասրահի դռներն արդեն բաց են եւ սիրով պետք է ներկայացնեմ մեր հյուրին, մեր հյուրն է Սպիտակի քաղաքային գրադարանի տնօրեն Նարիկ Գրիգորյանը։ Բարի լույս ձեզ։ Բարև ձեզ։ Տրամադրություն Վանաձոր Սպիտակ ճանապարհին ինչպիսին էր։ Բավականին լավ, որովհետեւ եղանակը սառն էր, բայց շատ ուրախ եմ, որ պիտի հյուրընկալվեի ձեր տաղավարում։ Ձեր մի ամենից։ Ինչ աշխատանքային գործընթացի մեջ է գտնվում Սպիտակի քաղաքային գրադարանը հենց այս ժամանակաշրջանում։ Ես իհարկե ներառում եմ նաև թանգարանը, որովհետև մենք ունեցանք թանգարանային գիշեր, դուք եւս ձեր ծրագրում մի քիչ պատմեք այդ մասին, խնդրեմ։ Սպիտակի քաղաքային գրադարանը, այո, իր վերակազմակերպման արդյունքում ունի նաև թանգարանային բաժին, դա նույն մեր Սպիտակի երկրագիտական թանգարանի միացումն է։ Եվ պիտի ասեմ, որ այո, մայիս ամիսը բավականին ծանրաբեռնված աշխատանք էր մեզ համար, ինչի համար, որովհետև եւ թանգարանային գիշերներ, եւ թանգարանային միջազգային օրը եւ գրադարանային շաբաթը ապրիլի 24 միջոցառումների մի ամբողջ շարք, որով գրադարանը իր առօրյայում ընդգրկել էր եւ կազմակերպում էր բազմաթիվ միջոցառումներ։ Գրադարանն այսօր ինչ խնդիրներ ունի, Տիկին Գրիգորյան։ Գրադարանը, ինչպես բոլոր գրադարանները, ունեն մի շարք հիմնախնդիրներ, որոնք ոչ միայն մերն են։ Դա համալրման խնդիրն է, որովհետև բավականին կարգավիճակները փոխվել է, դա նյութատեխնիկական բազան է, դա կադրային քաղաքականությունն է, բայց փորձում ենք մենք բավականին առաջ շարժվել, որովհետև այդ հիմնախնդիրները լուծվում են ինչպես հիմա, այնպես էլ լուծելի են։ Համալրման հետ կապված ինչ գրականության պակաս կա։ Համալրման հետ կապված պիտի ասեմ, որ բավականի խնդիրներ ունենք։ Մենք համալրվում ենք, ի տարբերություն շատ գրադարաններ, տարեկան 200-ից մինչև 600 օրինակ գիրք համալրվում է գրադարանը, հիմնականում նվիրատվությունների հաշվին, ինչու՞ չէ, նաև համայնքային բյուջեից ենք ստանում որոշ ֆինանսական հատկացումներ, ձեռք բերում նոր գրականություն, բայց պիտի ասեմ, որ այո, ինչ որ մենք համալրենք, դրա կարիքը ունենք, որովհետև երկրաշարժից հետո մենք սկսել ենք զերոյից եւ համալրում ենք ինչպես ընթացիկ, այնպես էլ հետադարձ ձևով։ Ովքեր են հիմնական այցելուները եւ արդյոք կա այն բազան այցելուների, ովքեր միշտ գալիս են, միշտ օգտվում են, ասում են Տիկին Գրիգորյան, ես միշտ գալիս եմ եւ Սամիդ այլ ձևով է քաշում։ Հիմնական այցելուները, հիմնական ընթերցողները գրադարանի ովքեր են։ Ուրեմն գրադարանը սպասարկում է ինչպես դպրոցահասակներին, որոնք հիմնական ավելի շատ կարդացող կորիզն են, հյուրընկալում է եւ երիտասարդներին, եւ ունենք թոշակառու ընթերցողներ։ Սպասարկում ենք նաեւ հաշմանդամներին, որ կարևոր հիմնախնդիր է հիմա տեղում այցելությունների շնորհիվ, եւ պիտի ասեմ, որ
երբ որ կարիքը կա, որ մարդը պիտի կարդա, և դպրոցները երբ ուղորդում են դեպի գիրք, անպայման երեխան այցելում է, ինչու չէ, նպաստում է նաև ընթերցողների թվի աճին մեր կազմակերպած միջոցառումները, որոնք բազմապիսին են, բազմատեսակ են, դրանք լինում են ասուլիսներ, դրանք լինում են հանդիպումներ, դրանք լինում են շնորհանդեսներ, իսկ ամենից շատ մեր ընթերցողը սիրում է պոեզիա, հատկապես երիտասարդները, երբ մեր փոքրիկ կողտրիկ կլոր սենյակում հավաքվում են պոեզիայի սիրահարները և ակամա իրենք էլ են մասնակցում այդ միջոցառմանը, լսելի է, որ բավականին լավ են զգում։ Հեսո շատ են ասում, որ մասնավորապես երիտասարդները գրականությունից հետ են գնում, քանի որ 21-րդ դարում տեխնիկան, նոր հնարավորությունները ավելի են գրագիրքի որոշակյորեն ետ է մղվում, կա այդպիսի կարծիք, ու դուք ինչ պասեք վերաբերվում։ Որպես ոլորտի մասնագետ, մի քիչ համամիտ եմ ձեր հետ, մի քիչ համամիտ չեմ, ինչի համար, որ ասեմ, այսօր այո տեխնոլոգիայի դար է, էլեկտրոնային գիրք, էլեկտրոնային գրացուցակներ, ինչու՞ չէ, կա նաև այդպիսի ընթերցողներ, բայց համաձայն չեմ այն մտքի հետ, որ ավանդականը պիտի տեղը զիջի, ոչ, երկուսը զուգահեռ։ Ես 40 տարի քայլում եմ և այդ 40 տարվա ընթացքում երբեք չեմ գնում դեպի ետ, նայում եմ առաջ, ավանդականը զուգակցելով նորի հետ, կողմնակից եմ երկուսը միասին, իսկ երիտասարդներ արտակարգ երիտասարդներ ունենք, ես ուղղակի հիացած եմ, շատ լավ երիտասարդներ են հիմա գալիս, որոնք և միտք ունեն զարգացած, և ասելիք ունեն, իսկ նրանք, որոնք որ կարիք ունեն ուղորդելու, ինչու չէ, փորձում ենք մեր փոքրիկ լումաններ դնենք, որ սիրենք է կայանան, երիտասարդները մեր ապագանը։ Ինչ եք ամենից շատ խորհուրդ տալիս այցելուներին, թեկուզ ինչ գիրք կարդալի վերջո, ինչ անել։ Ուրեմն, այո, խորհուրդ շատ եմ տալիս, որովհետև ոչ միայն այցելում են զուտ մասնագիտական առումով, երբեմն նաև անձնական զրույցներ, երբեմն աշխատակիցներս ասում են, ընկեր Գրիգորյանը ընդունեց իր ծերագույտին, այսպեսի հագակծի մեջ եմ ասում, բայց իրոք դա կարիք կա, երբ որ մարդը ցանկություն ունի քեզ լսի, պիտի իրեն տաս, իսկ եթե տալիս ես, ինքան ընդհատ գալիս է, իսկ ես չգիտեմ, գուցե իրեք պիտի ասեն, այդքան լավատեսություն որտեղից է ձեզ մոտ, գուցե մասնագիտությունից, գուցե մանկավարժական այդ մեթոդաբանությունից, գրքի սիրելուց և ի վերջո գրադանը ինֆորմացիայի կենտրոն է, իսկ որտեղ ինֆորմացիա մարդ այնքան ասելիք ունի, որ անսպառ կարող է տալ, իսկ ես փորձում եմ իմ ունեցածս տալ ընթերցողին, որովհետև սիրում եմ նրանց, սիրում եմ գրադանը, իմ աշխատանքը, ինչու չէ, ասելիք կա, պիտի ճանապարհը ճիշտ գնա, նվիրումով պիտի աշխատես, իսկ եթե նվիրումով ես աշխատում, անպայման գալիս են, անպայման գնահատականը կա։ Ես ուզում եմ նաև մանել, փորձել եք երբևէ ինքներդ ստեղծագործել և ունեք արդյոք սիրելի ստեղծագործություն, իհարկե թեկուզ ձեզնից, թեկուզ այլ կողմից։ Ուրեմն, այո, գուցե ծեծված խոսք է, որ նշեմ մանկուց և այլն, քանի դեռ փոքրիկ էի, չգիտեմ ասեմ թե չէ, նընջիկին ու երազիկին էի թերթակցում, հետո երբ միջին տարիք Պիոներ ամսագիր կար այնտեղ, որ ասեմ հիմա գրում եմ, չէ, լուսաբանման հոդվածներ տպագրում եմ թերթերում մասնագիտական առումով, բայց զուտ որպես իմ մտքի խոսքը, իմ հոգու խոսքը, տարիները իմաստացնում են մարդուն, գուցե կգա մի օր, որ կվերցնեմ գրիչը, բայց առայժմ զբաղվում եմ իմ աշխատանքով։ Սեղանի գիրքը ձեր ո՞րն է։ Սեղանի գիրքը տարբեր է, եթե մարդը սիրում է ընթերցանություն, ուրեմն սիրում է նաև տարբեր տիպի ստեղծագործություններ, դա պոեզիան է, նայած տրամադրության, հայրենասիրական պաթոսը բավականին մեջ շատ է, հուզումնալից պահեր է ունենում, դա իրոք, դա սերն է, գուցե հենց այդտեղից է գալիս իմ նվիրումը, որ սիրում եմ այո հայրենասիրական թեման, բայց ժամանակի հետ իմ ճաշակը փոխվում է, երբեմն նաև արձակ, երբեմն պոեզիա, երբեմն ամսագրեր, տարբեր, տեղեկատվական, տարբեր են, կարևոր, որ սիրում եմ կարդալ։
Սովորաբար հիմնական երիտասարդների մոտ, համենայն դեպս ինձ հանդիպող երիտասարդների մոտ, մարդիկ արձակի համար չեմ կարող ֆիքսված ժամանակաշրջանը ասել, բայց հենց պոեզիա երեկոյան են ավելի շատ, և դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ պոեզիա երեկոներ է կանում, արձագանքներն է տարումով ինչպիսին են, և ինչը տալիս նման միջոցառումները, թե մարդկանց, ովքեր այցելում են, թե մարդկանց, ովքեր կազմակերպում են այս դեպքում Սպիտակի քաղաքային գրադարանի աշխատակազմին։ Աշխատակազմը բավականին էնտուզիազմով է, և բավականին ծրագրերը, սենարը և իրենց միջոցով է կազմակերպում, իսկ ինչ չի տալի պոեզիան, ես ձեզ հարցուղ եմ, պոեզիան մաքրում է հոգին, պոեզիան սեր է տալիս, պոեզիան կյանք է տալիս, իսկ այդ միջոցառումները, երբ որ ես նայում եմ նրանց ժպիտը, ինձ մեկ անգամ ևս հավաստում է, որ այո, այդ պահը իրենց մոտ լավ է սպասում։ Վերջերս Պարուշ Սևակի երեկո էինք անում, երբ լույսերն անջատվեցին և թերցողներից մեկը լույս էս նախադասություններ ասում և խոսքը, որ շուտով դուրս կգաք և կքայլեք, այդ քայլքի մեջ կլսեք Սևակի պոեզիան, սա իրոք տեսանելի էր աչքերիմ ընթերցողի, իսկ երբ ասելիք ունես ընթերցողը, դա ճիշտ է գնահատում, թող մաքրվեն, թող երիտասարդները դրանով վարակվեն, իսկ մեր նպատակը դա է, որ պիսի շատ ընթերցող ունենանք, պիտի լավ միջոցառումներ անենք, որտև ես արդեն իմ խոսքի մեջ ասեցի, որ ավանդական տեսակներով միջոցառումներ մենք չենք գրավ ընթերցողին, նորը պիտի զուգակցվի, իսկ նորը շատ-շատ բաներ են, պիտի մտածես, միտքը սև, իսկ ստեղ երիտասարդների սևեռուն, միտքը բավականին օգնում է։ Շատ լավ, ես ուզում եմ նաև, արդյոք հետաքրքիր դեպք եղել է ձեր և ձեր ընթերցողների միջև, հետաքրքիր պատմություններ, գուցե հյուրեր։ Շատ, գրեթե միշտ է լինում, երբ որ սովորույթի համաձայն, երբեմն իմ աշխատասենյակից դուրս ընթերցարանում փորձում եմ հանդիպել ընթերցողներին, նախ նպատակային, ինչու, որպեսի մեր ճաշակը որոշեմ ընթերցողի, ինչպես պիտի համալրեմ գրականությունը, ինչի կարիք կա, ինչու չէ, նաև ինչպիսի մեթոդներով են աշխատակիցները իրենց սպասարկում, արդյոք ճիշտ է վարվելակերպ, ամեն ինչ ի վերջո գրադարանավարի էթիկայի կանոնները տեսնեմ ինչպես են կիրառում, իսկ այս բոլորի համար հաճելի անկյուն, որ ունեմ ես, դա զրույցն է հենց ընթերցողների հետ հանդիպումների ընթացքում։ Ինչով են ձեզ դիմում ձեր ընթերցողները։ Նրանք դիմում են տարբեր հարցադրումներով, երբեմն հոգու հանգստության համար, երբեմն ինչու չէ վերլուծություններ, ինչու չէ վերջերս ցեղասպանության թեմայի հետ կապված Վերժինե Սրվասյանի գիրքը «Ցեղասպանություն մեծատորյակը», երբ որ բերեցի, բավականին թեմային համահունչ զրույցներ է տեղի ունենում, հատկապես երիտասարդներին, դրանք մեր պատմությունն են, պիտի տաս, դրանք և գեղարվեստական պահը, ինչու չէ, տարբեր առիթներով։ Մի քիչ խոսենք թանգարանի մասին, թանգարանի այցելուներն ովքեր են։ Թանգարանի այցելուները նորից մեր քաղաքի բնակիչներն են, նորից դրսից, ինչն է հիմնականում գրավում դեպի թանգարան, հատկապես լինելով Սպիտակը էպիկենտրոն երկրաշարժի, շատ այցելուներ են ընդունում արտերկրից, Ռուսաստանի Դաշնությունից, հիմնականում երկրաշարժի հետ կապված նյութերի լուսաբանում է, իսկ երեխաները, դպրոցահասակները, մեծերը զուտ, որպեսզի ծանոթանան Սպիտակի հինը, պատմությունը, երկրագիտական թանգարան կարգավիճակով է ինքը, որպեսզի քաղաքի պատմությունը իմանան։ Այսինքն հիմնականում այս դեպքում նաև զբոսաշրջիկները գուցե ավելի շատ դեպք։ Իհարկե, իհարկե, այ հենց թանգարանների գիշեր ծրագրում մենք հյուրընկալեցինք նաև դրսից մարդկանց, որոնք բավականին տպավորված գնում են, ինչու՞ չէ, որտեղ այդտեղ կա նաև Արտաշեսյան ժամանակաշրջանի խաչքար չեմ ասի, տուֆաքար կերտ արձանագրություններ են, որոնք ուսումնասիրման կարիք թե ունի, ինչու չէ, դեռևս զարգացման փուլում է թանգարանը, աշխատում ենք, որ էլ ավելի հագեցնենք, որպեսզի զբոսաշրջիկներ այո ընդգրկենք, իսկ դա հենց նպաստում են միջոցառումները, որոնք փորձում ենք տալ
որպեսի շատ այցելուներ ունենանք։ Համայնքներում աշխուժությունը որշակի օրենք քիչ է, մասնավորապես փոքր համայնքներում, քան մեծ համայնքներում, եւ մեծ համայնքներում էլ ավելի քիչ են խնդիրները։ Դուք որպես համայնք, որը որշակի օրենք փոքր է համատական տանելով Մարս կենտրոնի հետ, ինչերի եք բախվում, ինչ խնդիրների, խոչընդոտների կան արդյոք այդպիսի, ու համաձայնեք, որ իրոք համայնքներում քիչ են նմանատիպ։ Ուրեմն ես պիտի նշեմ, որ այնտեղ որտեղ համայնքի ղեկավարը կիրթ է, կրթված է, սիրում է գիրքը, լայն մտահորիզոն ունի, այնտեղ գրադարանները բավականին լավ են։ Իսկ մեր քաղաքում կարծում եմ, որ գրադարանը իրոք այդպիսին է։ Ինչու՞ չէ, ցանկացած հարց հանդիպման ընթացքում լուծելի է, իսկ այն հարցերը, որոնք որ իրոք հնարավոր է լուծել համայնքային կարգավիճակով, լուծվում են։ Մեզ արձագանքում է նաև մարզային կառույցները, արձագանքում է մշակույթի նախարարությունը, ինչու՞ չէ, եթե հարցը ճիշտ ես ներկայացնում, կարծում եմ, որ պատկան մարմինները ևս ճիշտ են ընկալում և ճիշտ արձագանք տալիս են։ Վերջերս այդ հենց առիթով պիտի նշեմ, որ համալրվեց գրադարանային գույքը նոր գույքով, և հիմնականը դա մշակույթի նախարարի այցն էր։ Եվ դուք բարձրացրեցիք այդ հարցը, չէ՞։ Հա, և մարզային, մարզպետն էր տեղում, և քաղաքապետը, և ինչու՞ չէ, բոլորը միասին տեսակ անմիջապես այդ գույքային հարցը լուծվեց, թե պետ մինչ այդ էլ բավականին լավն էր գրադարանի կարծիքով։ Մի քիչ լինելով այդ ոլորտի ղեկավարը, չեմ ուզենա շատ խոսեմ մեր աշխատանքների մասին, որովհետև գնահատական տվողը ինքնընթերցողն է։ Եվ կարծում եմ ամենակարևորը, հարգելի հեռուստատողներ, իհարկե երբևէ, եթե այցելեք Սպիտակի քաղաքային գրադարան, կհասկանաք միանգամից այն դրական լիցքերը, որոնք որ հենց տալիս են։ Եվ ձեր խոսքը սպիտակցիներին ուղղված, ձեր ընթերցողներին, ձեր այցելուներին, թանգարան այցելուներին խնդրեմ։ Օգտվելով առիթից, որ հյուրընկալում եմ այս ջերմ տաղավարում, և ինչու չէ նաև ջերմ ձեզ, փորձում եմ իմ ընթերցողին ավելի ուղորդել դեպի գրադարան, և ինչու չէ շնորհակալ եմ այն բանի համար, որ լրվա տարածաշրջանի հասարակությունը մի փոքրիկ առիթ ունեցավ այս հանդիպումով տեսնելու Սպիտակի մշակութային կյանքի մեկ բնագավառ, երկրորդ բնագավառը գրադարան թանգարան, իսկ ընդհանրապես կուզենամ, որ մեր երկիրը այնպիսի լավ վիճակում լինի, որ ավելի շատ ուղղորդվենք դեպի գրադարան, ավելի շատ կարդանք, այսինքն մարդիկ հոգսեր քիչ ունենան, որպեսզի կարողանան մշակութային կյանքով, որով որ աշխարհին հայ ազգը ներկայացել է, այդպես էլ ներկայանա։ Իսկ սա իմ քաղաքն է, ես սիրում եմ իմ ընթերցողին և կոչ եմ անում նրանք, ովքեր գոնե մեկ անգամ, եթե չեն այցելել, այցելելուց հետո համոզված եմ, որ այլևս չեն կտրվի գրադարանից։ Շնորհակալություն։ Լավատեսական նոտան կարծում եմ կյանքում ամենակարևորն է և աշխատանքում, և պարզապես մարդկային հասարակ հարաբերությունը, մաղթում եմ, որ միշտ ճպտակ և սիրով սպասեք ձեր այցելուներին ու ընթերցողներին։ Շնորհակալ եմ, ես ձեզ թանկանում եմ անխափան եթեր, կանաչ ճանապարհ, և այն լիցքը, որ ինձ տվեցիք, այն ջերմությունը, և սիրելի Անահիտ, այո, այն ժպիտը, որ ձեզնից ինձ է դեպի ճառագում, թող այդպես շարունակվի, ձեզ անխափան եթեր։ Շնորհակալություն, ձեզ են բախտում ենք բարի ճանապարհ և իհարկե հաճելի աշխատանք միշտ։ Հարգելի հեռուստատեսող բարեկամներ, գրքի ու թանգարանի մասին կապողովակը և Սպիտակում, Սպիտակի քաղաքային գրադարանի տնօրեն Քնարի Գրիգորյանն էր Բացենյակի տաղավարում, դուք մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստատեսողներ, Բացենյակի եթերային ընթացքը շարունակվում է, և բարի լույս արի ասենք Անի նրանց, ովքեր հենց նոր են միացել համաձայնած։ Այո, բարի լույս ենք ասում բոլոր նրանց։ Այո, սուրճը լցնում ենք և միանում ենք մեր եթերին։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահին խոսելու ենք աշխարհի ամենահետաքրքիր մի վայրի մասին, որտեղ մարդկանց մուտքը արգելվում է, և ինչպես ասում են, արգելված պտուղը միշտ քաղցր է, և մարդկանց հետաքրքրությունը շարժվում է, թե այդ ինչ վայր է, որ մարդկությանը չի թույլատրվում, կամ այլ պարզապես ինչով է առանձնանում այն։ Եվ մենք խոսենք Լասկոյի քարանձավների մասին, այն գտնվում է Ֆրանսիայի հյուսիս արևելքում, և սա իրենից ինչ է նշանակում, ներկայացնում է
պալեոլիթի ժամանակաշրջանի ժայռանկարները։ Լասկոյի քարանձավները գտնվում են Ֆրանսիայում և այստեղ պահպանվում են արվեստի 900 ամենալավ օրինակները։ Հիմնականում այստեղ բավականին մեծ կենդանիների, հսկա կենդանիների նկարներ են, մոտավորապես 17,300 օրինակով։ Եվ գիտնականները հաշվել են, որ այդ նկարների թիվը հենց այսպիսի սանդղակ է իրենից ներկայացնում։ Սրանք հիմնականում այնպիսի նկարներ են, որտեղ դատելով օրգանական մնացորդներից կենդանիները ապրել են այդ ժամանակաշրջանում։ Խոսքը վերաբերում է իհարկե պալեոլիթի ժամանակաշրջանին։ Այդ քարանձավները, որոնք որ հասարակության համար փակ են դրվել 1963 թվականից, գտնվում են Փլուզման եզրին։ Անհեծակում ունեցող բորբոսի պատճառով ներկայությունը քարանձավում դիտարկվում է որպես պոտենցիալ վտանգ։ Բար այստեղ մտնում են միայն անվտանգության աշխատակիցները, այն շաբաթ 1 օր ու 1-2 րոպեով։ 1970 թվականին Լասկալայի քարանձավները ներառվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում Ֆրանսիայի Վեզերի հովտի այլ պատմական տարածքներով հանդերձ։ Այնպես որ Լասկոյի քարանձավները դժվար կարողanak մուտք գործել, որովհետև մարդկության մուտք այստեղ պարզապես արգելվում է միայն անվտանգության աշխատակիցներին, ինչպես որ նշեց Անին։ Իսկ այս պահին առաջարկում ենք արդեն ծիծաղով լցնել առավոտը և լսում ենք մեր գործընկերներին։ Ասեք մեզ հետ։ Բայլույս ենք ասում, մենք կրկին բաց սենյակի եթերում ենք սիրելի հեռուստադիտող և անդրադառնանք տատիկի առաջարկած դեռևս հին դեղատոմսերից, այո, Անահիտ, այ կարմիր սոխի օգտակարության մասին եմ ուզում խոսել, այն ուրեմն 87%-ով կանխում է մազաթափությունը։ Մազերի որակի բարելավումը զգացվում է արդեն օգտագործումից սկսած 1 ամսից։ Կարմիր սոխը հարուստ է ծծմբով, որը նպաստում է կալոգենի արտադրությանը, ինչն էլ խթանում է մազերի աճը։ Սոխի հյութը օգտակար է գլխամաշկի նաև արյան շրջանառության կարգավորման համար, այսպես հետաքրքիր։ Եթե փորձել ես վարսեի պահպանությունը վստահել կամ։ Այդպես ասած չեմ փորձել, Նահիտ, բայց մտածում եմ, որ առաջարկում են, կարելի է փորձել եւ տեսնել արդյունքը։ Իսկ եթե որոշես մի օր կարմիր սոխով արդյունք տեսնել, այսպես կարմիր մազերով կամ գործի ան։ Այ գույնը չի խանգարում, հարգելի հեռուստադիտողներ, հիմա կասեմ մասնավորապես ինչ պետք է անել, որ կարմիր մազերով աշխատանքի չգաք։ Սոխի հյութով դեղամիջոցը պատրաստելու համար անհրաժեշտ է 2-ից 4 կարմիր գլուխ սոխը պարզապես լվանալ, հետո ճզմել, որպեսզի նա հյութը կեղևից առանձնանա։ Այնուհետև ստացված հյութին պետք է ավելացնել մեղր անի։ Մեղրը չի թողնի, որ կարմիր մազեր ստանան սպեսկով։ 1 թեյ գդալ մեղր եւ այս ամբողջը լավ խառնում եք, հարգելի բարեկամներ, հետո հեղուկով մի քանի րոպե պահպանում եք 15-ից 30 րոպե մասնավորապես ձեր մազարմատները, որից հետո արդեն բավականին լվանում եք, որպեսզի հանկարծ հետքերը չմնան եւ մեղրի եւ այդ հյութի։ Եվ այսպիսով այս դեղամիջոցը կարող եք օգտագործել 2-ից 3 անգամ եւ ամիսը 1, եւ դուք մազաթափության հետ կապված խնդիրներ չեք ունենա, եթե ճաղատություն սպառնում եք ձեզ, ուրեմն օգտվեք այս դեղամիջոցից, ինչպես որ տատիկներն են առաջարկում, իսկ մենք էլ առաջարկում ենք անիմացիոն մուլտֆիլմ, ասում են ասեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, բացենյակ շարունակում է եւ ծրագրի վերջին հատվածում ենք եւ հոգեվերլուծության հիմնադիր Զիգմունդ Ֆրենդի աշխատություններից մասնավորապես ասույթներով պետք է ավարտին մտածենք մեր այսօրվա երթերը եւ առաջին ասույթը հետեւյալն է. Որքան անթերի է մարդն արտաքինից, այնքան շատ սատանաներ կան նրա ետևում։ Ես կասեմ նաև ներսում։ Այո։ Մենք պատահաբար չենք միմյանց ընտրում, սիրելի հեռուստադիտող, մենք հանդիպում ենք միայն նրանց, ովքեր արդեն ապրում են մեր ենթագիտակցության մեջ, այսինքն մենք մեր մեջ արդեն ընտրել ենք այդ անձնավորություններին, այսպես ասած։ Դժբախտաբար ճնշված էմոցիաները չեն մեռնում, սիրելի ներս, նրանց պարզապես ստիպել են լռել, բայց նրանք ներսից շոնակում են ազդել մարդու վրա։ Աշխարհի արարման պլանների մեջ մարդուն երջանիկ դարձնելը չէր մտնում։ Մենք միայնակ ենք աշխարհ գալիս ու միայնակ էլ աշխարից գնում ենք։ Շատերին սիրողը ճանաչում է նրանց, մեկին սիրողը միայն սերը։ Դու չես դադարում ուժեր փնտրել դրսում, այնիշ դրանք պետք է փնտրել քո մեջ, դրանք այնտեղ են ու միշտ կան եղել ուժեր։ Մարդկանց մեծ մասն իրականում ազատություն չի ուզում, քանի որ այն ենթադրում է պատասխանատվություն, իսկ դա մեծ մասին սարսափեցնում է։ Դե ինձ սիրելի հեռուստադիտող, այսօր այսքանը, գեղեցիկ եւ հետաքրքիր խորհուրդներ ձեզ համար օգտվեք։
Չան այդ։ Եվ այո, չնայած որ Սիգմունդ Ֆրեյդը ասել է, որ պատասխանատվությունը որոշակի օրեր սարսափեցնում է, նաև պետք է կասեմ հիշել փոքրիկ իշխանի խոսքերը, որ դու պատասխանատու ես նրա համար ու ընտելացրել ես։ Այո։ Ընտելացնելիս պարզապես պետք է ընտրեք այն մարդկանց, որոնք կընտելանան եւ որոնց որ դուք կընտելանեք ու հաստատ կյանք ավելի հետաքրքիր կդառնա։ Եվ ամենակարևորն է անկեղծ եղեք միմյանց նկատմամբ։ Մենք կհանդիպենք եթերում պայմանը մնացեք լավ, հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաջողություն։ Հաջողություն։